Առաջիկա օրվա ընթացքում Հանրապետության հյուսիսային առանձին շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Քամին արևմտյանը 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը կնվազի 3-ից 4 նիշով։ Շիրակում գիշերը սպասվում է 8, ցերեկը 27 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 18, ցերեկը 34 աստիճան տաքություն։